Ժողովուրդը մինչև այսօր չի կարողացել ինքնակազմակերպվել մի ինքնուրույն սեփական պետության մեջ։ Այս իրավիճակը նոր չէ։ Դեռևս 2002 թվականին ես հանդես եկա, կհիշեք, մի վերլուծությամբ, որտեղ 6 կետով հիմնավորում էի, որ Հայաստանի Հանրապետությունը դեռևս կայացած պետություն չէ։ Ես կուզեի հենց հիմա ընթերցել հենց այդ 2002 թվականի իմ հոդվածը, որը լույս տեսավ և հայերեն, և ռուսերեն, և կարծեմ անգլերեն։ Հայաստանի Հանրապետությունը դեռևս կայացած պետություն չէ, սա եզրակացությունն է արդեն, ես չեմ բերում այն հիմնավորումները։ Ավելին, արդի հայկական իրականության մեծագույն պարադոքսն է, որի հեճուկս այն փաստի, որ այսօր գոյություն ունեն հայկական զինված ուժեր, որոնք ինքնուրույնաբար վերահսկում են Արևելյան Հայաստանի մի մասը և տարածաշրջանային առումով ռազմաքաղաքական լուրջ գործոն են, և ի հեճուկս մեկ ուրիշ փաստի, որ դե յուրե գոյություն ունի միջազգայնորեն ճանաչված Հայաստանի Հանրապետությունը, այդուհանդերձ, Հայաստանի Հանրապետությունը դժվար է բնութագրել ոչ միայն իբրև կայացած պետություն, այլև իբրև հայկական պետություն, որովհետև Հայաստանի Հանրապետությունը բացարձակ անտարբերություն է ցուցաբերում և իր ազգաբնակչության, և առավել ևս ամբողջ հայազգի շահերի հանդեպ։ Աստվածը հիմնավորելու համար բավարար է կրկնել ընդամենը երկու փաստ. առաջին, Հայաստանի Հանրապետության պետական հակակառույցների անարդար գործունեությունը ամեն օր Հայաստանից դուրս է մղում հարյուրավոր հայերի. երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը արհամարում է ազգային հարուստ մշակույթն ու արժեքները, և նույնիսկ իբրև նպատակ չի հրճակում հայկական քաղաքակրթության ինքնօրինակ զարգացումը, որ պետք է իրականացվի համաշխարհային առաջադեմ փորձի օգտագործմամբ, սակայն սեփական, հոգևոր և մշակութային արժեքների հիման վրա։ Այսքանն եմ կարդում, այնտեղ իհարկե շատ ավելի մանրամասն էր նկարագրված, բայց երբ ես ասում էի, որ Հայաստանի Հանրապետությունը հայկական ֆիկտիվ երևութական պետություն է, և որ դա հակասում է հայ ժողովրդի կենսունակության և ազգային անվտանգության ամենակարևոր շահերին, բոլոր տեսակի շահերին, ես ասեի, պատկերացրեք, այն ժամանակ շատ շատերն էին փորձում ինձ համոզել, որ այդպես չէ, նույնիսկ գրել են հոդվածներ, մենք հիշում եմ Գովես Արմենիում հայտնվեց, որ ոչ, Հայաստանի Հանրապետությունը իսկապես հայկական պետություն է, ահա այսպես, բայց հիմա մենք տեսնում ենք արդեն անզեն աչքով, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը որպես ոչ պետություն է կայացել, ոչ էլ իբրև հայկական պետություն է կայացել։ Ցավոք սրտի խոսքը այստեղ ոչ միայն պետության մասին է, այլև քաղաքական կառույցների մասին է, և Հայաստանում, և Սփյուռքում։ Մեր քաղաքական կառույցները չեն ձեռք բերել, խոշոր կառույցների մասին է խոսքը, չեն ձեռք բերել ինքնուրույնություն, և բոլորը գրեթե գտնվում են օտար վերահսկողության տակ, և չեն իրականացնում ազգը պաշտպանելու իրենց առաջնահերթ գործառույթները, այն գործառույթները, որոնք իրենք հրճակել են, որ տեր են այդ գործառույթներին։ Մենք կարող ենք այս մասին խոսել հենց թեկուզ լեզվի այս խայտառակ օրինագծի հարցում։ Ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել հետևյալը։ Հայաստանի Հանրապետության իշխող շրջանակը փորձ է անում կատարելու լեզվական հեղաշրջում։ Սա սահմանադրական հեղաշրջում է, որովհետև լեզվի մասին հոդվածը սահմանադրության մեջ, համար 12-րդ հոդվածը, մեր անկախության հիմնարար գաղափարակիր հոդվածներից մեկն է։ Ցավոք ոչ անձեռնմխելի։ Այդպիսի բան ես համաձայն չեմ, որ անձեռնմխելի չէ, այդպիսի բան չկա, սահմանադրության մեջ այդ հոդվածը ամրագրված է, և սահմանադրությունը կարող են փոխել միմիայն հանրաքվեով։ Այժմ փորձ է կատարվում փոխել սահմանադրության այդ հոդվածի պարունակությունը ոչ թե հանրաքվեով, այլ ընդամենը օրենքի մեջ փոփոխություն մտցնելով, մոռանալով, որ այդ օրենքը ընդունվել է նույնիսկ մինչև սահմանադրություն 1993 թվականին, և 12-րդ հոդվածում ամրագրված այդ կետը, հայոց լեզուն Հայաստանի Հանրապետության պետական լեզուն է, հայերենը, այդ կետը արդեն հենվում է գոյություն ունեցող մեկնաբանության վրա, գոյություն ունեցող պրակտիկայի վրա, այսինքն սահմանադրությունը երբ ընդունվել է և նշվել է պետական լեզու հայերենը, հասկացվում է այն տեսքով, որ գոյություն ունի
հայոց լեզվի մասին օրենքը։ Իսկ հիմա ուզում են շրջանցել եւ բացահայտ համանդրական հեղաշրջում կատարել։ Մենք պետք է սրան անհրաժեշտաբար դիմադրենք բոլոր հնարավոր միջոցներով։ Պարոն Վազյան, հասարակական ճնշման ներքո կրթության նախարարը նախագիծը հետ վերցրեց լրամշակելու, այսինքն մարտավարական քայլ կատարեց, բայց ամեն ինչից երևում է, որ փաստաթղթի ռազմավարությունը չի փոխվելու, որովհետև արդեն օրեր առաջ ազգային ժողովի կրթության և գիտության մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանը հայտարարել շատ ինքնավստահ, որ հունիսի 22-ին տեղի կունենա արտահերթ նստաշրջան և առաջին ընթերցմամբ այդ նախագիծը կընդունվի, այլ կերպ չի կարող լինել, սա նրա ինքնավստահ խոսքն է։ Այս իրավիճակում նրա այդ խոսքերը ինչ որտեղ հասկանալի են։ Ինչ է ստացվում, Հայաստանում արդեն վաղուց ի վեր ապականվում են, ոտնահարվում են ազգային ամենասուրբ արժեքները և Հայաստան հայրենիքի գաղափարը և ցեղասպանության զոհերի հիշատակը, ինչպես եղավ 2008-ից մինչև ընդհուպ 2010 թվականի սկիզբը տևած Հայաստան-Թուրքիա միջպետական այդ տխրահռչակ գործընթացի ժամանակ։ Իհարկե լեզուն նոր չէ, որ հայտնվել է հարվածի տակ։ Մեր մշակութային մյուս արժեքները, երաժշտությունը, ճարտարապետությունը, այդ ամենը ամեն օր վերջին 20 տարիների ընթացքում եղել են հարվածի տակ, եղել են թիրախ և գնալով նրանց դեմ արշավը ուժգնացել է։ Դիմադրությունն է թույլ եղել, որովհետև սրանք քաղաքական հարցեր են, իսկ քաղաքական հարցերում դիմադրություն պետք է կազմակերպեն քաղաքական ուժերը։ Իսկ որոնք են մեր այսօրվա ընդդիմադիր ուժերը և ինչպես են նրանք փորձում դիմադրել այսպիսի արդեն արմատական հարցակումներին Հայաստանի անկախության, Հայաստանի պետականության վրա։ Հայ-թուրքական, Հայաստան-Թուրքիա այդ միջպետական գործընթացի ժամանակ ընդդիմադիր արտախորհրդարանական ուժը, ՀԱԿ-ը, ազգային կոնգրեսը, ուղղակիորեն սատարեց իշխանություններին, թեկուզ միայն իր անգործունեությամբ, սակայն երբեմն նաև բացահայտ հայտարարություններով, որ իրենք կողմ են նմանատիպ հարաբերությունների կարգավորմանը, այն տեսքով, ինչ տեսքով, որ առաջարկվում էր 91 թվականից մենք դա լսում էինք։ Այո, դա իրենց քաղաքականության հիմնական ուղություններից մեկն է եղել, հնչում էր միակ քննադատությունը հայ-թուրքական պատմաբանների հանձնաժողով կազմելու դեմ, սակայն այդ քննադատությունը հնչեցվում էր, բայց դրանից հետո